Օրինակի համար այսօրվա մեղքերեն մեկը, որ տարածված է, համասերամուլությունն է։ Դու ինչ կմտածես այդ մասին, սիրելի եկեղեցի, սիրելի եպիսկոպոս, սիրելի առաջնորդ, սիրելի սրբազան, ինչ կմտածես այդ մասին։ Դա նիկողայոսական մեղքերեն մեկն է, դու այդ մասին ինչ կմտածես, կսիրես կամ գադես։ Չսես, որ իմ ինչ գործն է, դա քո գործն է, կամ պիտի սիրես, կամ պիտի ադես, որպես եկեղեցի։ Այսօր ես չեմ գիտեր որևէ մեկ եկեղեցի ճանաչել, կամ ինչ գործ ունենք ուրիշ եկեղեցիներով։ Այսօր մեր եկեղեցին քոնե պաշտոնական հայտարարությամբ, քոնե պաշտոնական հայտարարությամբ երբևիցե երկդողմը կարդացած է որևէ մեկ պաշտոնական էջի մեջ, որ հայ արաքելական եկեղեցին ադում է միասերականության մեղքը, ադում է համասերամոլությունը, չի օրտնում, հրաժարվում է, պայքարում է նրա դեմ։ Չգիտեմ, կարտացել եք, եթե գա մի բան ինձ էլ ուղարկեք։ Այո, բայց չի էլ ասում, որ սիրում ենք, ընդունում ենք, օրտնում ենք, չի ասում, բայց նաև չի ասում, որ ադում ենք։ Բա ինչ, մեջտեղն ես, քաղճ ես, քո գործը չի, ո՞նց քո գործը չի։ Այս միասերականները, այս շեղվածները, այս անարագները քո գործը չեն, քո հոգսը չեն, նրանց հոգի բրկությունը քո արակելությունը չէ, նրանց ճանապարհին բերելը քո արակելությունը չէ։ Հապա դու ինչ ես նստած ընդեղ այդ աթոռը սպաղեցնում ես, այդ աթոռները սպաղեցնում ես, ինչու՞։ Եթե այդ քաջությունը չունես ասելու, որ ինչպես որ Աստված ադում է նիկողայոսականությունը իր մանրամասներով, մենք էլ որպես ուղապար եկեղեցի, որպես հրեշտակ, մենք էլ ադում ենք այս մեղքը և հրավիրում ենք մարդկանց աբաշխարության այս մեղքը։ Ես դագամին չեմ ուզում ասել, որ կարգ մի եկեղեցիների մեջ կան հոգևորականներ, որոնք ոչ թե միայն չեն ադում այս մեղքը, այլ սիրում են այս մեղքը և այս մեղքի մեջ ապրում են։